Sin Eli Neves, César Sumán, Barry Barry Luis, Noris Kutnevmek Anahiti Kohanotsum, Yev Inchpes Nisht, Yete Kohanotsumenk, Pnakanabar Kampatrasteluenk, Kamel Tcheluenk, Isk Aisorcer Het Miasin, Uremen Hamov, Utestenk Patrastelu, Kani Panjare Renere Tertan, Nachendrumem Aveli Shat Panjare Renain Utestnere, Kanori Naki Hamas, Mussain Zahamas, Vertzrelem Panjare Renner, Imas Hatan Kaya Seranin, Testnumek Sirelineres, Tervaza Sambuk, Iran Lav, Levatzelem, Չորացել եմ հնարավորինս ձևով, որպեսզի գիտեք բուսայուղի մեջ շատ բուսայուղ չտլանի ու ինչ ենք անում, մտապակի մեջ ավելացել եմ բուսայուղ, դրել գազօջախին և առաջի գործողությունը, որ անելու ենք, դա սմբուկը տապակելն է. Մինչ կտապակենք սմբուկը, սիրելիներս, բնականաբար ուրեմ կտեսնենք սոխը, ես վերցրել եմ մի քիչ մեծ օդ գլուխ սոխ, դրա համար բաժանեցի 4 մասի, ինչպես տեսակ, կտրում եմ մի քիչ հաստ շերտերով, այստեղ էլ ունեմ գլուխ սող, այսինքն ստացվեց, որ վերցրել եմ 1.5 գլուխ սող, սա կդնենք մի կողմ, այստեղ էլ տեսնում եք իմ աշխատանքային սեղանին, ունեմ նաև խոզի միս, գիտեմ հիմա ասելու եք, այս յուղոտ միսը, ինչ ենք անելու, բայց բնականաբար յուղը չենք օգտագործելու, քանի որ յուղն էլ իրա նպատակի համար կծառայի, էլի համով բաղադրատոմս կպատրաստենք, բայց դա մի քիչ արդեն ուշ։ Հիմա սիրելիներս, այս մասից կտրենք հնարավորինս անյուղ միս, այսպես, սա կտրոր, մեկնել կտրեմ, ինձ թվում է բավական։ Յուղը կարելի է օգտագործել տարբեր նպատակների համար, անգամ մարդիկ խորխոզի են պատրաստում, բայց դա մի քիչ ուշ և ուրիշ անգամ, քանի որ մենք ընտանիքում քիչ ենք, բնականաբար վերցրեցի քիչ, մի 200 գրամի չափով, լրիվ բավական, ու սկսում ենք կտրտել, ես նախընտրում եմ բաժանեմ փոքր մասերի, որ բանջարեղենների հետ հասցնի եփվի, ընթացքում էլ այս ջլային մասերը հեռացնում են, այսպես, եթե դուք նախընտրում եք մեծը, բնականաբար կարող եք մեծ մասերի բաժանել, կտորների բաժանել, ես նախընտրեցի
հենց այս չապ, խնդրեմ, հիմա սպասելու ենք սմբուկը տապակվի ու արդեն գնանք գազօջախի մոտ, սիրելիներս, այսպես, հիմա սիրելիներս, արդեն գազօջախի մոտ ենք, ինչու նախապես տապակեցի սմբուկը, որովհետև այդ տարբերակով ավելի համեղու, ավելի հետաքրքիր ձևով ենք ստանում մեր պատրաստելիք, ճաշ կլինի, ուրեմն սառը ուտեստ կլինի, մի խոսքով, նայած ով ոչ տարբերակով կսիրի մատուցել, ընպես որ հիմա տեսնում եք, որ թեթևակի կարմրացնելուց հետո ստացում եմ բավականա, ավելացնել ենք սոխը, այլ բուսայուղ չենք ավելացնում, քանի որ սմբուկն իրա մեջ բավականի բուսայուղ ունի, պարոնակը, սոխի շերտը դնելուց հետո ենք ուղարկում սմբուկները, ու թողելու ենք լավ տապակվի, սիրելիներս, մինչև ստանանք մեր սոխառածը, այստեղ արդեն անցնում ենք հաջորդ բանջարեղեններին, իմ աշխատանքային սեղանին, տեսնում եք ինչ եմ օգտագործելու ու ինչ քանակությամբ, թեթևակի տապակվելուց հետո անմիջապես գազ առնել, ուղարկելու սոխառածի մեջ, ու հնարավորինս մի քիչ հաստոտ եմ կտրտում, որպեսզի երբելու ընթացքում տեսքը չկորի, այսպես, սա էլ ենք ուղարկում տապակվելու, ու թողելու ենք լավ տապակտի, առանց ոչ մի բանի, ջուր ավելացնելու կամ օրինակ բուսայուղ, խնդրեմ սիրելիներս, այստեղ տեսնում եք ամեն ինչ հասցրեց լավ տեղ-տեղին տապակվել, հիմա ինչ ենք անելու, բնականաբար կարմիր պղպեղ մի քիչ ավելացնեմ հաճերի համուհով հաղորդելու համար, այսպես, բնականաբար
մի քիչ է տոմատը ենք ավելացնելու, նախընտրում եմ մատը, ու մի հատ լավ խառնենք, եթե գազար չկա, պատրաստում եք առանց գազարի, տոմատին զուգահեռ, փոքր ինչ էլ շաքարավազ ավելացրեք, համային բալանսը ապահովելու համար, բայց ինձ մոտ տեսնում եք, որ գազարը կա, թողենք ևս 2 րոպե, որից հետո արդեն, այս ամենին ավելացնեմ սառեցրած լոբի, որ պահում եմ զիպ թականներում, թականով տոպրակները, ու ասեմ ձեզ շատ լավ էլ մնում ա, դիտեք իստը վիմա շատ շատ երսենք համ պատրաստում, համ էլ պահպանում, ձմրան համար, նորից լավ կխառնենք, բնականաբար դեռ ջուր չենք ավելացնի, կթողենք բանջարեղեններն իրարով գալ, խնդրեմ սիրելիներս, այստեղ արդեն բավականին ժամանակա տապակվում ա և միսը և բանջարեղենը, ինչ ենք անում, բնականաբար ավելացնենք կարտոֆիլն ու պղպեղը, ու թողենք եփսի հանգիստ մարմանդ կրակով, այսպես, ընթացքում աղկ ավելացնեմ և կանաչ, խնդրեմ սիրելիներս, բավականին ժամանակա, որ եփվում ա ճաշը, ինչ ենք անում, բնականաբար կանաչի ենք անում և մատուցում, դե ինձ սիրելիներս, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։